Հենց ես ցեղասան ուսումների ուղված։ Մյուս արվ ելույթն է դոկտոր Լորի Խաչատուրյանը, որը Կորնելի համալսարանի Մերձավոր Արևելքի Ուսումնասիրությունների ֆակուլտետի ասոցացված պրոֆեսոր է, նաև Caucasus Heritage Watch-ի համաղեկավար և համահիմնադիրն է, և Արագած ծրագրի համահեղինակն է, Հարավկովկյան համայնքների դրույթում և կարևորագույն ներդրում է ունեցել նա ժողովրդագետ է, հնագետ է, որի հետազոտության ուշադրությունը պահում է հին Հայաստանի, հնագույն Հայաստանի և արդի Հայաստանի վրա։ Նա ուսումնասիրում է նյութական աշխարհի կարևորագույն դերը քաղաքական դերույթներում, սովետ սոցիալիզմի վրա, նաև տարածական ուսումնասիրությունները ուսումնասիրելու մշակութային ժառանգությունը, որը ռիսկի է ենթարկված։ Էկրանով նրանք կարողանանք տեսնել։ Բարի լույս և շնորհակալություն Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությանը, ընդեղ ցեղասպանության հանցագործության այս գլոբալ ֆորումին մասնակցելու համար։ Այսօր ես կքննարկեմ, թե ինչպես է արբանյակային տեխնոլոգիան նոր հնարավորություններ ստեղծում մշակութային ցեղասպանությունը և դրա հետ կապված ջնջման եղանակը բացատրելու և կանխելու համար։ Մի քանի տասնամյակ առաջ նման մարդասիրական նպատակներով արբանյակների օգտագործումն աներևակայելի կդարձներ, սակայն վերջին տարիների երեք կարևոր զարգացումները բարձրացրել են արբանյակների դերը որպես մշակութային ջնջման ապացույցներ հավաքելու և նման չարաշումները կանխելու հզոր գործիքներ։ Սրանք են. 1. Սարը պատերազմի արբանյակային պատկերների գաղտնազերծում ամենակարևորության կողմից։ 2. 21-րդ դարի բարձրորակ արբանյակային պատկերների առկայությունը բաց կոդով հարթակների կամ առևտրային վաճառողների կողմից։ Եվ 3. Արբանյակային առաջադրանքների առաջադրման հնարավորությունը կամ առևտրային վաճառողների ընտրելը ըստ պահանջի աշխարհի որոշակի մասերի պատկերներ նկարնելը։ Այսօր իսկ քննարկեմ, թե ինչպես են այս երեք զարգացումները նոր հնարավորությունները բացում մշակութային ջնջումը փաստելու և կանխելու համար, օգտագործելով իմ սեփական հետազոտության օրինակը։ 2020 թվականին ես և իմ գործընկերները հիմնեցինք անկուսակցական հետազոտական նախաձեռնություն, որը կոչվում է Caucasus Heritage Watch։ CHW-ն մշտադիտ արկում է և փաստաթղթավորում տանգված և վնասված մշակութային ժառանգությունը, օգտագործելով վերնշված արբանյակային պատկերները, աղբյուրները, և կենտրոնանալով հատկապես մշակութային ժառանգության վրա, որը հայտնվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաչմերուկում։ Մենք մեր աշխատանքը նկարագրում ենք որպես ժառանգության դադաբժշկական փորձակնություն, տեխնոլոգիական և հումանիստական մեթոդների կիրառում, մշակութային մնացորդների չարաշահման վերաբերյալ լապացույցներ հավաքելու համար, որոնք կարող են օգտագործվել դատարանում, ճշմարտության փաստեր հավաքելու համար։ Մեր աշխատանքը բաղկացած է երկու ոլորտից։ Մեր պատմագիտական հետազոտությունները փաստում մշակութային ժառանգության վայրերի փոփոխվող վիճակը Լեռնային Ղարաբաղի առաջին և երկրորդ պատերազմների միջև ընկած տարիներին։ Իր հերթին սա ունի երկու բաղադրիչ։ Նախ, մենք փաստագրել ենք ուշ խորհրդային տարիներից ի վեր փոփոխություններ հայկական եկեղեցիներում և Նախիջևանի ադրբեջանական անկլավում գտնվող պատմական գերեզմանատներում։ Երկրորդ, մենք փաստագրում ենք փոփոխություններ իսլամական և ադրբեջանական ժառանգության մեջ Լեռնային Ղարաբաղում 30 տարվա հայկական վարչարությունից հետո այս հետազոտությունը դերընթացի մեջ է, հետևաբար այսօր չեմ քննարկի։ Մեր երկրորդ հետազոտական ոլորտում մենք օգտագործում ենք արբանյականային առաջադրանքը վերահսկելու հարյուրավոր հայկական հուշարձանների վիճակը Լեռնային Ղարաբաղի տարածքում, որոնք այժմ գտնվում են Ադրբեջանի իրավասության ներքո 2020 թվականի Լեռնային Ղարաբաղի երկրորդ պատերազմի հրադադարի պայմանների հետևանքով։ Նախ թույլ տվեք մի քանի խոսք ասել պատմական հետազոտության մասին։ Սեպտեմբերին CHW-ն ավարտեց Նախիջևանի հայկական մշակութային ժառանգության ճակատագրի շուրջ մեկամյա հետաքննությունը։ Մենք ուսումնասիրեցինք միջնադարյան և վաղ ժամանակակից հայկական ժառանգության բոլոր հիմնական վայրերը, որոնք դեռևս անձեռն մխելի էին ուշ խորհրդային շրջանում։ Մենք տեղաբաշխել ենք այդ վայրերը օգտագործելով գիտական հրապարակումներ, տեղագրական քարտեզներ և արբանյակային պատկերներ, որոնք նկարվել են KH-ին հեքսագոն հարթակի կողմից, լուսանրչական արբանյակ, որը պահպանվել է ամենակարևորության կողմից 71-ից 86 թվականներին։ Հենց այս տեղանքները տեղաբաշխվեցին, մենք գնահատեցինք դրանց վիճակը տեսողական համեմատությունների միջոցով, վեցանկյուն հեքսագոնի պատկերները և 21-րդ դարի բարձր լուծաչափով արբանյակային պատկերներ հավաքեցինք։ Այսպիսով կարողացանք աշխարհագրական
տեղը տեղանքը որոշել եւ գնահատել հայկական ժառանգության 110 օբյեկտների վիճակը։ Ալբանիական պատկերները մեծ հնարավորություն տվեցին փաստագրելու 1997-ից 2021 թվականին 108 հուշարձանների ամբողջական ջնջումը, կամ հայկական մշակութային ժառանգության վայրերի 98%-ը, որ մենք կարողացանք տեղորոշել եւ գնահատել։ Այս գծապատկերները ներկայացնում են մեր գտածոների բաշխումը։ Այս աշխատանքների մասին ավելին իմանալու համար ներառյալ մեր մեթոդաբանության մանրամասները եւ մշակութային ջնջման այս տագնապալի դրվագի գլոբալ նշանակության համար խնդրեմ կարող եք մեր 430 էջանոց զեկույցին ծանոթանալ եւ մեր վեբ հարթակին, որը կոչվում է Silent Erasure, որը ներկայացնում է մեր բոլոր արբանյակային ապացույցները։ Թույլ տվեք մեր բացահայտումներից ընդհանրը մի քանիսը ներկայացնել։ Շատ դեպքերում հողը, որի վրա նախկինում կանգնած եղել հայկական հուշարձաններ, այժմ դատարկ հողատարածք է, սակայն 5 դեպքերում, որպես խորհրդանշական բռնության ակտեր, մզկիթներ կամ այլ պաշտոնական շենքեր կամ ազգային հուշարձաններ են կանգնեցվել անմիջապես ջնջված հայկական վայրի հիմքերի վրա։ Այդպես է այստեղ Սուրբ Թովմա վանքում։ Ձախ կողմում վանքը տեսանելի 1973 թվականի արբանյակային պատկերով, աջ կողմում 2000 թվականին Սուրբ Թովման այժմ էլ չկա, մնացել է միայն վանքի պարսվա պատը։ 2021 թվականի այս արբանյակային պատկերում աջ կողմում դուք տեսնում եք մզկիթ, որը բացվել է 2014 թվականին այն տեղում, որտեղ ժամանակին կանգնած էր Սուրբ Թովման։ Ապշեցուցիչ են նաև բազմաթիվ դեպքեր, որտեղ բուլդոզերները տեղադրվեցին լքված կայքերում, վիրահատական ձևով ճանապարհից հեռացնելով միմիայն հայկական մշակութային ժառանգության վայրերը, մի երևույթ, որը վկայում է նրանց նախանձախնդիր մոտեցման մասին ջնջելու հայկական ամեն ինչը։ Օրինակ, նոր Փարադաշ եկեղեցին արդեն ավերակները 2021 թվականի Այկոնոս արբանյակից ստացած պատկերների արդյունքում շրջակա գյուղի հետ միասին, սակայն 2009 թվականին ավերիչ խմբերը հատուկ մտել էին ավերված իսկ գյուղ պարզապես հեռացնելու եկեղեցու ավերակներն անգամ։ Միասնական այս ամենով արբանյակային վկայությունները ցույց են տալիս, որ 97-ից 2011 թվականների Նախիջևանից հայկական մշակութային ժառանգության օբյեկտները գրեթե ամբողջությամբ ջնջվել են։ Ամբողջությունը հստակորեն ցույց է տալիս, որ համակարգված պետության կողմից հովանավորվող արշավը Նախիջևանից վերացնելու հայկական համայնքային և կրոնական ներկայության բոլոր հետքերը և հետևաբար հենց հայրին հեռացնելու այդ տարածաշրջանի պատմությունից։ Այս պահին թույլ տվեք խոսել HW-ի աշխատանքի երկրորդ ասպեկտին, վերահսկել հայկական մշակութային այնպիսի ժառանգության վայրերը, որոնք Ադրբեջանի վերահսկողության տակ են Լեռնային Ղարաբաղի երկրորդ պատերազմի իրադադարի արդյունքում։ Մինչ այժմ արդեն պետք է պարզենի, թե ինչու է անհրաժեշտ մոնիտորինգի կամ նման ծրագիր։ Լավ հիմքեր կան վախենալու, որ Նախիջևանում մշակութային ջնջման ձևանմուշը այստեղ ևս կիրականացվի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում։ Այս աշխատանքի համար մենք օգտագործում ենք արբանյակային պատկերները ըստ պահանջի։ Ըստ մոնիտորինգի արդյունքների մենք իրականացնում ենք տարբեր տարվաժամանակներում բարբերաբար թարմացվող տեղեկատվություն, տրամադրելով ավելի քան 250 մշակութային ժառանգություն տարբեր օբյեկտների մասին։ Մշտադիտարկման ընթացքում համատում ենք ամենավերջին առաջադրված պատկերները յուրաքանչյուր ժառանգության վայրի հետ համար մեր նախորդ մշտադիտարկման ցիկլերի պատկերների հետ փոփոխություններ հայտարարելու համար։ Մեր կայքում տեղադրված GIS վահանակով ամփոփվում են վնասված, ոչնչացված կամ վտանգների ենթարկված կայքերը և բարբերաբար տարվա ընթացքում զեկույցներով հաշվետվություններով ենք հանդես գալիս, որոնք փաստում են մեր արդյունքները։ Այս զեկույցները հրապարակայնորեն հասանելի են մեր արդյունքներում, մեր կայքում, ուստի ես միայն այստեղ ամենակարևորից մի քանի բան կխոսեմ։ Այս պահին կան մոտ 3 ոլորտներ, որտեղ առավել տեսանելի են ժառանգություն հասված վնասները։ Առաջինում գտնվում է Շուշա կամ Շուշի քաղաքում և դրա շրջակայքում, ինչպես կարող եք տեսնել վերևում աջ կողմում տեղադրված քարտեզի վրա։ Էական վնասների երկրորդ տարածքը տեսանելի Լեռնային Ղարաբաղի հարավային մասում, Միջանցքի երկայնքով, որտեղ նոր ճանապարհներ են կան արագ կառուցում։ Վերջին ամիսների ընթացքում մենք նկատել ենք նաև Լաչինի շրջանում հայկական մշակութային ժառանգության նոր լուրջ սպառնալիքներ։ Ավերված հուշարձանների կատորյաների մեր ամենակարևոր գտածոնները մինչ օրս 2 պատմական գերեզմանոցներն են, բուլդոզերներով ավիրել են եկեղեցու ավերակներն անգամ, մեծ թաղեր քաղաքում զգալի հողատարածները, որոնք ներկայացված են այստեղ, տիրախավորվել են գլխավոր գերեզմանատունը, որտեղ բուլդոզերները կարծես ամեն ինչ արել են ոչնչացնելու տեղանքը հրադադարից հետո մի քանի ամիսների ընթացքում։ Ինչպես նաև նշել ենք Monument Watch-ի մեր գործընկերները, սղնախում 18-րդ դարի գերեզմանատունը վերածվել է 2021 թվականի հունիսին, և հենց այս ամառ մենք փաստագրեցինք Մոխրանիսում 18-ից 19-րդ դարերի Սուրբ Սարգիս եկեղեցու ավերումը շրջակա գյուղի հետ միասին։ Ինչպես 2 պատմական գերեզմանոցները, այնպես էլ այս եկեղեցին հայերն օգտագործել են նախքան Վերջին Պատերազմից հետո գյուղերը տարհանելը։
Վտանգված վայրերի կատեգորիայում մենք երբեմն տեսնում ենք, որ շինարարական ակտիվությունը հասնում է պատմական հուշարձանների հենց եզրին։ Այս լայնում մենք տեսնում ենք Սուրբ Աստվածածին կամ Մանդաթաշի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Ինչպես տեսնում եք, 2021 թվականի մայիսից օկտեմբերին գծ ժամանակացում շինարարական գործունեությունը ավելի ու ավելի է մտածել իրավարտին կործանարար արձանությունը, ազդեցությունը։ Ընդհանուր առմամբ մինչ այժմ ցեիշտաբրին արձանագրել 6 հաստատված ոչնչված տեղամաս, 7 հաստատված վնասված հատվածներ, 17 վնասված տեղանդ, տեղանք երկրորդ Լեռնային Ղարաբաղի պատերազմին սկսվելուց հետո։ Մեր բացահայտումները փաստաթուղթ բարելուց հետո մենք մեր զեկույցներն ուղարկում ենք Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հազարժողովներին և ՄԱԿ-ի հատուկ զեկուցողներին։ Մենք նաև ուղարկում ենք մեր զեկույցները պետ դեպարտամենտին և փաստաբաններին, որոնք ներգրավված են Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործում, որոնք այժմ գտնվում են արդարադատության միջազգային դատարանում։ Մենք հուսով ենք, որ լայնորեն տարածելով մեր բացահայտումները մենք կարող ենք կանխել ապագա հարձակումները։ Ալբանիական տեխնոլոգիան հզոր գործիք է վտանգի տակ գտնվող մշակութային ժառանգությունը պաշտպանելու համար։ Արխիվային պատկերները հնարավորություն են տալիս փաստաթղթավորել անցյալի ոչնչացման դրվագները, այսպիսով կանխելով ապագայում նման գործողությունների կրկնությունը։ Ալբանիական առաջադրանքները թույլ են տալիս հետախուզողներին հաղթահարել մուտքի խնդիրները, հասանելիության խնդիրները և արդյունավետ կերպով վերահսկել վտանգված մեծ թվով վայրեր։ Ալբանիականները տրամադրում են անհերքելի տեսողական ապացույցներ, որոնք կարող են օգտագործվել դատարանում։ Բայց ալբանիական տեխնոլոգիաները բավարար չեն։ Այս տեխնոլոգիան օգտագործող հետազոտողները պետք է համագործակցեն տեղական համայնքների և գիտնականների հետ, ապահովելով, որ իրենց աշխատանքը հիմնված է պատմական հետազոտությունների վրա և իմաստալից է շահագրգիր կողմերի համար։ Վերջապես, ալբանիականները նույնքան այնքանով են հզոր, որքանով որ կառավարությունները և միջազգային գործակալությունները համաձայն են կողմ են գործողությունները ձեռնարկելու ի պատասխան ազգայնական մոլերանդության և անհանդուրժողական ձևերի, որը տեխնոլոգիան կարող է բացահայտել։ Ալբանիականները տալիս են ապացույցները, բայց ի վերջո առաջնորդներն ու հաստատություններն են, որ պետք է պատասխանատվություն կրեն մշակութային ցեղասպանության և ջնջման վնասների համար։ Շնորհակալ եմ ուշադրության համար։